Σεβούκ ουλίκ. Χωρανταρούν μία ετσελίνου. Ονένουμε μη γερετσίκ ουλ. Ουλίνα μενορτώγνουμε τάνε, ίνκα γνούμε αρωτάνελου. Αρατσούμε και βιδικούν τούνεγάλι. Τούνεγάλι, τούρα ζαρκούν και μεκακούν. Σεβούκ ουλίκ. Σιρούν βαλίκ. Μάνε μιεκέλ σαρεσάρ, κάθε μάρελ κες χαμάρ. Դրնակը բաց ներս կամ ես, անուշ-անուշ կատտամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկն իսկույն վեր է թռչում, դուրը բաց է անում, մայրը կաթ է տալի նրան, ու գրկին գնում արոտ։ Այս բոլորը թաքուն տեսնում է գայլը, մի երիկուն այծից առաջ գալիս է, դուրը զարկում ու իր հաստ ձայնով կանչում։ Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, մանեմ եկես սարեսալ, կատնեմ արել քեզ համար, դռնակը բարձ ներս կամ ես, անուշ, անուշ կատամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում. Իտով ես դու, չեմ ճանաչում, իմ մայրը այդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուրը բաց չեմ անի, գնա, չեմ ուզում քեզ։ Ու գայլը հեռանում է գնում, գալիս է մայրը, դուրը ծեծում։ Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, մանեմ եկել սարեսար, կաթե մարել քեզ համար, դրնակը բաց ներս կամ ես, անուշ-անուշ կատտամ քեզ, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկը դուրը բաց է անում, կաթե ուտում ու մորը պատմում։ Գիտես մայրիկ ինչ եղավ, մի քիչ առաջ մինը եկավ, դուրը զարկեց ու կանչում էր, սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, ասում էր, դուրը բաց արա, էնպես հաստ ձայն ուներ, էնպես վախեցա, դուրը բաց չարի, ասի, չեմ ուզում, գնա։ Պահ, սևուկ ջան, ինչ լավ է եղել, որ բաց չես արել, այդ գայլն է եղել, եկել է, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա, գնա, թե չէ, իմ մայրը քեզ կսպանի սուրպոզերով։